Ընկերներ ջան, մենք սառնարանում միսը թողեցինք 24 ժամ, լցրել ենք 54 գրամ աղ, հիմա նայեք ոնց է ինքը պնդացել, իրա կապը, կապը հələ մի հատ նայեք ինչքան լավ է, սվյազկեն, տենց ասեմ։ Հիմա միսը մենք աղում ենք մանր սետկայով։ Մեկ օր թողելով մենք լուծում ենք մի քանի խնդիր։ Առաջինը, կտրտելով մեր մսաղացի չափերն ենք լուծում, երկրորդը, ամենակարևորը, որ իրա կապը։ Ես սենց որ հիմա կպնում եմ, չէ, մսին, ինքը այն որ խաշ են ուտում է, որ մատերը տա, այսենց կպնում է, ժողովուրդ ջան։ Այ հիմա այ տենց է ինքը, այ սենց կպչուն է, հələ, ձենը։ Պատկերացրեցիք, այս կապողը ամենակարևորն է սուջուխի, որ հավաքում է իրար վրա։ Կտրելուց ինքը շատ լավ է ստացվել։ Հիմա տեղափոխում ենք կես ստեղ մեր աղացած միսը։ Անգամ ստեղ ֆարշը, որ նայում ենք, ինքը էլ այնքան լավ կպել է սվյազկեն իրա։ Շարունակում ենք աղելը։ Նայեք ինչքան լավ է արդեն ստացվել։ Փայլից էր իրա, այսենց երևում է։ Փայլից, հələ։ Շատ լավ է։